Պարոն Վահեգազարյան, իմ Telegram կանալում տեղադրված է մի տեսանյութ, քաղվածքը TikTok-ից։ Տեսանյութում երևում է, ինչպես մի ալազգի սլավոնական արտաքինով երիտասարդ, հայ կյանքից, բակից, մարդկային աժոտաժից քշված, հայաչուչած, գալիս է նստում է սկամեյքին, մեկ էլ հետևից, կարուսելների մոտից, այդ խաղ հարապարակից, դուրս է գալի մի հատ ամենաբուն իմաստով, մի հատ է սենց բալետի պաշարժումով թռնմա, ոտը ոտի խփելով, բալետ մեսսեր, ու մոտենում է այդ երիտասարդին, «Պրիվետ խույնա, ես իմիշ խույնա, բռնում, բզմ, բրթում, քաշում, գցում, մի կողմ»։ Ես տեսանյութը նաև ուղարկել եմ ոստիկանություն, համապատասխան հաղորդմամբ։ Ուրեմն ես, որպես հանրայնձան հաղորդաշարի հեղինակ և վարող, հանրության խնդիրները ի վեր բարձրացնող անձ, պահանջում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետից, ոստիկանությունից ավելի շուտ, գլխավոր դատախազությունից և քնչական կոմիտեից, անհապաղ հարուցել քերական գործ և չարբախի սինապային մարդկային վիժվածքին բերման ենթարկել և ենթարկել քերական պատասխանատվության խուլիգանություն հոդվածով։ Խորհրդային միության ժամանակ, երբ որ մի հատ արտասահմանցու կողքով սովետական միության, չգիտեմ, քաղաքացիներ անցնում դաժե ալկաշ, այդ ալկաշին տանում էին Սիբիր, անհայտ կորցնում էին, որովհետև այդ մարդը խաղացել է երկրի հեղինակության հետ։